So, can you please tell me what you know about your family's genocide history? لأنك مازال سل إنشكي ده كتير عند يمكن بقى جونا تيار سبانو جونا جوانك Սերո մեծայր ես ինչ որ գբատմիր, որը դեվ մեր ընդանիքի մեջ կային շատ դարիքոտներ, ուրեմն իրենք եգած եմ Մարաշեն, մեծայր ես եղած է 12 դարեգան, ունեցած է երկու քույր, երկու եղբայր են իրենք, ուրեմն երբ որ գմտնենք որ իրենք շրջանը ապրած, մեծայրս իր քերին Yedeven bu arada kerin uruş kıyıl mı kaçazın modaga lorçi gayrme uremenin kerta kerin masin dere gütün unen aselo inki vor gerta kuyrnal kerin hedene uremen müs kuyri ev yekpayrıgan anonk mamayın kovnen Türkiye regimetnen artın քրոջի եւ եղբորը գմորթ են մայրը բարեբախտաբար ինչպես կլա գազադի բայց վստիկները չեն գնար ազատվին ուրեմն ատկե վերջ գսկսի դեղանը լալ արդեն հարցեր գա ասելով մեծայրս չի գնար դառնալ իրենք մայրը գերել է ճամփա ինքնալ քույրը իր քույրը իրեդը գառնե իրենք ալ ուրիշ ուղությամբ գփախին թեպետ բզդի են դարիկով բայց ուրիշ մարդոց օգնությամբ արդեն իրենք կգործընցնեն իրար բայց որ ինչպես կլա Հալեբ կհասնեն իրենք ոն Հալեբ նորեն որի դեվ ամբողջ եգողները կսկսին իրար հարցնել բան իրար կգտնեն մեծայրս ուրեմն Երբ որ Հալեբ կհասնի, արդեն մորը որ կգտնի, ոն դեղը կսկսին իր դժվար օրեր ունենալ, բան, բայց ուսում չի շարունակեր, գմտնի գործի ասպարեզը, եւ այդ գործի ասպարեզի մեջ կգտնի հաջողություն, ասին բզդիկ տարիքեն, անիգա եղած է ցանկի գործով սպավող, Vatpes bizdik tarihin artık gamusnana metsmoras et. Metsmayres tasna ute daregan, isk metsayres tasni ne daregan gamusnana. Ev zavak nergunenan var artık çors yekpayr, çors daha çors ahçik kurnina. Yergu ahçik nergemanan, yergu ade gemanan vokç, isk daha ka çors ada vokç var mega hayrese. Uni mire gammo namuner. Այդպես ով գյանքը հոն գշարնակ է, մենք կլանք միս հաչորդ սերունդը։ Do you know what some of the biggest challenges were for them starting a new life in Syria? Հիչ գիտեք ինչ դժվարությունները անցան, այսինքն որ Սիրիա հասան եւ այստեղ նոր ծերունի նոր գյանք պիտի սկսեն Սուրիայի մեջ։ Ճիշտ ասելու չէ, որովհետև մենք բզդիկ էինք այդ ժամանակ, եթե որ ասենք թե որոշ ավելի խելա ասել նա ինչ շատ ավելի հարցեր գտնայինք, որ կարինայինք գիտնալ, որ ինչ է, ինչ բաներ է անցած են, բայց մեծ հայրս արդեն ինքնին գործի ասպարեզի մեջ շատ հաջող մարդ եղած է, որ ես դարիներ, որ արդեն դարիքս եղած էր 30 դարեկան եւ ավելի, որ մարդոց կզանուտանայի, դարիքոտ մարդոց, որոնք գիտնային, որ ես ասինչին թորնի գնեմ, արդեն գզարմանային, իրենք ինձ գիսեին, որ մեծ հայրս ինչ բան ուներ։ Այսինքն գործի բերումով շատ հարստացավ եւ Հալեբի մեջ ինքը մոտավոր 400 ընտանիք բահելու կարողություն ուներ աշխատցնելու քո իր գործի ասպարեզին մեջը։ Ադանգով դերյակ չեմ մարամասություններով, բայց մի անգին եմ, որ իրենք Մարաշեն ելան եւ ասենք որոշ բաները, որ գործված էր քերին, կացած էր եւ մայրը զատ իրենք Հալեբ հասան, բայց չէին գիրեր իրար։ And
Did your grandparents, were they the ones who told you stories of the genocide? And why it was important to preserve those stories? Ճիշտ էսելու չէ, հորքուրս կպատմեր ադիգա մեզի, ատպես որ հորքուրես տեղյակեի, որ ատպեսի պամբադած է, արդեն ինքնին իրենքը դարիքոտ էին, մենք պզդիգ էինք, ատպես. And is there anything else about the genocide, about your grandparents or parents' life in Syria that you want to talk about before we move on to your life in Syria? Ինչ որ ասենք Հալեբ քաղաքի մեջ այդ ժամանակ հայերը շատ դժվար բարականեր ունեցան, չիգար դպրոց, չիգար ասենք թե եկեղեցի, բայց հետաքրքիր է, ես հիմա կովս նգարն ունիմ, այդ եկեղեցին, որ ինչ-որ գպատկանի Մարաշի հայրենակցական միության, այսինքն մարասիները իրենք իրենց գումարներով այդ եկեղեցին շինածին, որ գսվի Սուրբ Գևորգ եկեղեցին, որ ու գողքին գա դպրոցը, որ ես ոնդեգե ավարտած եմ, ուրեմն Մեսրոբյան դպրոցն է, ունիմ հին նգար, ադիգա բահած եմ կովս, որ դագավին նույնիսկ քեդինը միան առնված է, եւ մարդիկ ցերկերնին քարեր բռնած են, նկարված են, որ այդ քարերով իրենք պիտի եկեղեցին եւ դպրոցը բան սարքեն. Հալեբը, այսինքն ես կսեմ, Հալեբը Սփյուռքի մեջ շատ մեծ թեր գադարած քաղաք եղած է, Սուրիո նկատմամբ, ասենք Դամասկոսի մեջ էլ գան հայեր, Հոմսի մեջ էլ հայեր գան, բայց ամենամեծ թիվը Հալեբի մեջ է. Հալեբը ունի իր լավ հիշատակները, անոր համար ամբոր Հալեբ ապրած է, Հալեբը մեկը չի գնարկի դնալ, եթե որ ինք Հալեբի մեջ ապրած չլա, այսինքն միան լսելով չէ, որ միան լսելով չէ, որ Հալեբը գրնանք գիտնալ, Հալեբի մասին դեղյակը լալ, նույնիսկ Լիբանանի մեջ ապրողը, եթե Հալեբ ապրած չլա, Հալեբի նկատմամբ անիգա լիբանանահայը ուրիշ տեսակ մոտեցում ունենա. Միշտ այդ երգիրը, որ գաբրիս, պետք է թուն աբրիս, նման է ասիգա այդ անցը, որ գլսես եւ իրեն մոդեն գապ ունենաս եւ գճանչնաս, ասում դուլերի ուրիշ տարբեր բաներ են. Այսինքն Հալեբ եղավ հայերու պատճառով հսկայական աշխատանքի կետրոն, որովհետեւ այդ ընկերությունները, այդ գործադեղերը, որ բացվեցավ Հալեբի մեջ, բոլորը հայեր էին, եւ այսօր Կիդագից սուրիացի իսլամը, որուն հանդեպ ես հարգանք ունիմ, ինձ համար ոչ մեկ գրոնական խտրություն գա, նախ մարդը մարդը լանն է, ադի առաջին կարգին է, այդ Կիդագից դարը որ գա, անոնք նույնիսկ փաստապանմը իսլամ աս խոսքը ասավ, դուք հայերը դսավ աս երգրին վարդնեք, ձաղի գնեք, վարդնեք աս երգրին, Հալեբը հայերը այդպես շենցուցին, Լիբանանի մեջ նորեն հայերը ամեն ինչ շենցուցին,
Անոր համար հայկական գենը ուրիշ բան է։ So I have a couple of questions. You also lived in Lebanon, right? Yes. Եղավ 25 տարի է Լիբանանը, բայց արդեն 27 տարի մանկություն ես, մինչև 27 տարեկան ես Հալեբա բրած եմ. Did you live in Lebanon during the war in Lebanon? Լիբանանի մեջ կբրեիք Սուրիոյի պատերազմի ժամանակ։ Այո, ապրեցա Lebanese war. Լիբանանի համաշխարհային։ Չէ, Լիբանանի պատերազմի նկատմամբ, չէ, ես ոնց չէի, հազիվ լրացած էր, ավարդին հասած էր արդեն, ատկե ետքե որ Լիբանան փոխադրված եմ, բայց ատկե առաջ, այսինքն 27 տարեկան էի, մինչև Հալեբեի, այսինքն ամենահիմնական կյանքի մարդուն, ոն ապրած եմ։ So, okay, so I'll ask you about your life in Syria next, but I wanted to ask you, you said that at the beginning, the Armenians didn't have churches, they didn't have schools. So I wonder, do you know how they preserved being Armenian without those institutions? Աստուծուն հայրենի բաղադրեցին առանց այս երեցին առանց դրոշի այժմ նաև մեջ։ Ահա ինքը այդ ժամանակը երկար չի դևեց, արդեն որ եկան հայերը, այսինքն որոշ ժամանակ վերջ պետք է ապահովեր իրենց մնալու դեղերը, որ մնացին ընդհանրապես նոր գյուղ, ինչ որ կսեն հելլի Ոստամբաշա, այսինքն ասի շրջաններ են։ Դուները սկսան, արդեն գիտեք, բան է, ժողովուրդ մնե, որ ամբողջ քաղտած է։ Եղան հայեր, որոնք արդեն իրենք կրցան գումարներ, այսինքն իրենց ոսկիները որոշ բանով դուրս բերել։ Եվադիալ օգնեց, որպեսի դպրոցները, եկեղեցիները իրենք իրենց դրամներով, իրենց գումարներով բանն են սարքեն։ Okay, so now your life in Syria. What part of Syria were you born in? Nurku, Sulmaniye, Milat. And what was it like for you growing up in Syria? Մանցել մասին ձեր կյանքը Հալեբի մեջ, Հալեբի որ մասի մեջ ծնված եք եւ ինչ էր ձեզ համար, այսինքն Սուրիա մեջ Ես նրանց եմ նոր գյուղ, շրջանը, որ հայկական ամենա շատ բան եղած հավաքված դեղան է։ Ինքը նոր գյուղ, որ շատ երգը լսեն, նոր գյուղ, այսինքն գյուղ չէ ինքը, շրջան է, բայց անունը այդպես է։ Հետաքրքիրը այդ է, որ մենք ծնած ենք ոչ թե մայրանոցի մեջ, այլ դունը ծննդաբերություն եղած է, որտեղ այդ ժամանակային բաներ, քույրեր, որ իրենք աս գործով գսպարային, ուրեմն ծնած ենք մեծ հորս տունը, հոն ապրած ենք, եղած ենք մեծ թիվով ընտանիք, ես ունիմ ինձ մեզ հատ մեկ եղբայր և երկու քույր, ունի մեծ քույր, ինձ մի մեծ, ես եմ, երկու ունի մի եղբայր, մի քույր, որ զույգ են ադոնք, աղջիկ տղա զույգ են, եղած ենք 4 հոգի, ապրած ենք մինչև, ուրեմն ես ծնած եմ 67-ին, 1967-ը, իսկ մեծ քույրս ծնած է 1965, մյուսերը ծնած են 68-ը արդեն զույգ, զույգ են ադոնք, ապրած ենք մինչև 1975 մեծ հորս տունը, ատկե վերջ մենք ելած ենք, որովհետև հաջորդ ունեի ամոմը, որ պիտի ծնել, ինչ-որ Հալեբի մասին, որ ես են ասին, որ մենք ունեցանք զատ տուն,
հոնաբրեցանք, հոնմեցանք, Հալեբի ինձ համար շատ լավ հիշատակներ ունի, որովհետև ինչ որ ես սկսկամ, որովհետև հոն ծնած եմ, այդ տեղի ապրելացևը ինձ համար բան եղած է ամբողջ. Եվ դիպանամ տեղափոխվեցա 93-ին էր, բայց մինչև որ ոս Հայաստան կամ ասկե 4 ամիս առաջ արդեն ինձ համար նորեն այդ Հալեբի ապրումները անում չէին բանալար, մեջ ես ելեր։ Հալեբը ինքը ուժեղ քաղաք եղավ հայության համար, բայց հիմա… Գարձեք որ բալերասնում վերջ, այսինքն Հալեբը իր հայրական, այսինքն երբ դիմակի ձերկներով, այսինքն երբ ուժանդրել առաջովես հայրական կաղոքը։ Չեմ, իմ մոտեցումը սան է, որ կգարձեմ, թե ոչ, այսինքն հստակ, որ վերջացավ, որովհետև շատ դվյալներ կա, ամենաառաջ, որ թիվը նվազեցավ Հալեբի, հայության թիվը, այդ նվազումը արդեն կգարձեմ ամբոր քնած հետ պիտի չի դառնա Թյուրին, բացարիք կգտնվին հայեր, որոնք տագավին գալվազներ, բաներ ունին, անոնք կվերադառնան, բայց մեծ մասամբ կա, որ անոնք չեն վերադառնալ եւ այլևս չի գայունանար հայության վիճակը սպյուրքի մեջ որպես բան Հալեբը։ Անոր համար ես կհավատամ այդ մեկ բանին, սպյուրքը այո, կարևոր է մեզ համար, բայց ժամանակ եկավ, որ այլևս չեմ կարծե, որ սպիրկը պիտի իր առաջվատ ուժում ունենա։ Անշուշտ չեմ գիտերադի Ամերիկայի բարակային ինչ է, բայց Հալեբի բարակային, Հալեբը կգարձեմ, Հալեբը սպիրկի հայկական կահույթի ամենամշակութային ցեղով իմաստով և արհեստի իմաստով Հալեբը շատ մեծ գորուստ է, հայերը դժվար օրթարնան, որովհետև այդտեղ իսկապես, որ ես մի քանի անգամ նորեն գերթայի, չեմ գեր, առաջվա ապահովությունը չի գա, հայերը չեն գրնար այդ վիճակի մեջ ապրիլ, անոր Հալեբի մեջ է շատեր, որովհետև գործի բաներ ունին, կաշխատին, շատերը չեն գրնար ելել, ես այսինքն տեսած եմ բարակա, որ հայրը 3 զավակ ունի, որ բզդի են, և ինքը սրդի խնդիր ունի, պետք է գործողությունը լա, և դրամ չի գա, որ գործողությունը լա, այսինքն ասենք շատ խնդիրներ կա, իսկ իմ գարձիկով չի գանդիր։ Like, are there any conditions that could be reinstalled after the war that would make Armenians come back? Like, what conditions would there need to be for Armenians to come back? Կարծեք որ եթե մադրասնում վեջ, այսինքն ծերում պայմաններ տրվին եւ այսինքն դույթյուններ, այսինքն լան, կարծեք կամ ինչ տեսակ այսինքն պայմաններով կսկակ, որ հայերը ավելի այսինքն ես ներգայիս, այսին չեմ լեսներ ոչագրնում պատկերացնել լուծումը, որով էդև, և որոնդեղը այդևս երեխաները, բզդիկները դեսան, իրենց այդ տարիքի մեջ դեսան զենք, դեսան թանակ, դեսան մորդվել վիճակ, դեսան բայտումներ, որ գտորներ, եթե որ բզդիկ աս երևույթները դեսավ այդ տարիքին, այսինքն ինչպես կրնա մեկը պատկերացնել, որ ադի ինչպես պիտի մեծնա։ Եվ վտանգավոր բանը այդ է, քարուքանդ քաղաքը գշինվի,
բայց մարդը շինվիլը գուզե 40 տարի ասին ադիգա ամբողջ խնդիրը ադոր մեջ է օրնեմար ըլլահայը ըլլա իստամա կամ ըլլա ովևէ մեկ բան որ գաբրի սուրյո մեջ ադ բզդիգը ադիգա վերջացավ մեջը ադ երևույթները նույնիսկ ադիգա գրնա համարսարան երթալ ուսանիլ համարսարան երթալ աշխատիլ եւ օր մը գրնա ինքը այդպիսի արցան բամը անևոր մարտիկ ապշին որ լավսի ասիգա համարսարան ավարտածի բան ինչպես ասենք ադվոջիրը արա եւ ասուն ամբողջը բաճա ասին անցյալի աբրված վիճակ կլա ադիգա ավելի վտանգավոր է հայության բարակային գգարձեմ թե հայերս չեն կրնար մենք տագավին երգար հոնքոյա դևել կրնալալ գալվազները մնան բայց անոր գսե որ մենք պիտի քոյա դևենք ոնդեղը ես գսեմ շատ սուճի խոսինք իրականանման գիրավա բաշտրնանք դժվար է գրնա ուրիշ մեկը ուրիշ բան ասել որովհետև ինքուզ է ուրիշ կոմենտի դել բայց բանգա գյանքի ինչպես ասեմ շաղված կգա ամեն մարդ հարազատը բանը գործընծուց ասալ առավել մեկ չարտի գաղապարախոսություն է աշխանը վիճակ է հայեր եղան եւ որ Թուրքիայի ելան ամենամոդիկ քյուղերը մնացին այդ հույսով որ վաղը գշտկվի իրենք մոդ են նույնիսկ քալելով գրնան բանը անցնին բայց այդպես չեղավ այդպես չեղավ անոնք մնացին եւ հերացան հիմա ասում որ հերացան ասում կալ բիլի չի կան think that now because of the war the tensions between different communities has gotten stronger or greater so like for example were you friends with non-Armenians growing up and now do you think that there's more divide between Armenians and non-Armenians դարձեք որ այս բادرազնի պատճառով այսինքն հայերու եւ ոչ հայերու ժողովրդի միջև ավելի ասեմ ասինքն հերացում եղավ այսինքն հարաբերությունները ավելի խզվեցան եւ այսինքն թե ոմը տենշն մենեջերն է բոլորը ասում բաժանում չեմ գնար ադիգա ասել որ այդպես է բայց հագարագը գրնալալ հագարագը դիմաստով որ մարդիկ շատ ավելի սկսան իրար բռնել որովհետև միշտ խնդիրները ինչքան որ գլա այդ խնդիրները նույնիսկ անձանոթ մարդիկ իրար քով գավակ է որովհետև ադի մարդկային բան մնե եւ որ մարդկային է ինչ ալլա փացի գրոնկներու քաղաքարախոսություններու բանի դուրս մարդիկ գմիանան ադիգա չեմ դարձեր որ այդպես եղավ եւ չլար սուրյո մեջ որովհետև սուրյո ժողովուրդը ինքնին ունի այդպես իր քաղաքացին անդեպ տարբեր մոդեցում աշխատող ժողովուրդ է նույնիսկ իսլամը այդպես է աշխատող է բայց մեկ վտանգավոր բան կա որ առաջ համայնքներու հասկացողություն գոյություն չուներ ինչ որ Լիբանանի պատերազմը առաջ ներքին պատերազմը նույնն էր իսլամը քրիստոնե ամենը իրար խառնված էին բայց պատերազմեն իդ պատերազմը չի լրացավ զենքը բայթումը գեցավ բայց ոն սկսավ ուրիշ պատերազմ որ այդ համայնքներու դարբերությունը որ արդեն ադի շատ ավելի քեշ ադի շատ ավելի երկար գդեմ է ադոր մեկը չի գրնար առաջ կառնել որովհետև գմտնե գրոնական դարը ամեն մեկուն գրոնական չգիտեմ բան դարերը գմտնեն եւ սուրյան ասենք թե ընդհանուր առմամբ գարձեմ թե պատերազմեն իդ նորեն այդ բանին գերտա գերտա որովհետև ասենք ես գսեմ ասում բաներու մասնակետը չեմ բայց ինչ որ գտիդեմ երազները բادرազներեն իդ ինչ կլա պիտի երթա սովորաբար որովհետև ասալ աշխատանք է թացի
օվեա պատերազմերը ստեղծող մարդիկ կմերնին գերտան ատ իրար տշնամի ես վազները գտեսնես նստած են սեղանի վրա ատ ավելի քեշն է Who do you think, like, are the main actors in this conflict in Syria, and like, why do you think the war is happening? The main players. Խաղցնողը, ըստ բոլոր բաների կորդիշներ. Why do you think the war, like, why do you think this conflict started? What is the reason for it? Լավ արձում է, բայց բաճարները շատ են, բայց առաջին հիմնական բանը գա երգիր մվոր ինքը ինքն իր ունեցածներով գրնա ապրիլ, բայց մեծ պետությունները անոնք չեն ցկեր որ հանգիստ ապրին, չէ, պետք է որ անոնք հանգիստ չապրին, օրինակ համար, եթե սուպերմարկետ երթաս, ցմերուկ պիտի առնես, չէ, մեկ շերտ կառնես, ճիշտ է թե ոչ փակված, բայց հոնդեղը ընտանիք մի չի գա որ մեկ ցմերուկ կառնե, 4-5 հատ կառնե, հետը դուն գտանի, ես երևույթը գարձեմ շատ բան գսել, այսինքն ոչ թե ինք այդ շերտը կառնի որ, լավ ինչպես կլա որ ես երգիրը ես կամպան մարդիկ և այդ նվազագույն բանով գաբրին, ինչպես կլա մեկը բժիշկ գավարդե և ամբողջ ավարդել իրեն 200 դոլար գնայի կամ չինայի և դակտոր, բայց այսօր պիտի կանգ ամերիկայի մեջ ինչ կան պետք է, բժիշկն որ պիտի ավարդե, հսկայական դոլարներ պետք է, չէ, մեծ բան, ասիկա մեծ հարց է այդ մեծ պետություններուն, որ ինչպես կլա սուրյո մեջ ասպաները, ասիկա մեկ պատճառն է և կգարձեմ ամենի մեծ բանն է իմ գարձիկովս, պատճառն է, որ պետք է քանդվի և հիմա եթե պիտի խոսենք ուրիշ քաղաքական բաներու գերտան, մենք արդարություն, այդ երգիրը որ շատ արդարության մասին կխոսի, ամենը անարդար երգիրն է այդ երգիրը. I was going to ask you, you're right, the countries that speak most about justice are the ones who maybe have the least justice, but I'm wondering for you, what do you think justice would be for Syria after the war, and what about for this Armenian specifically after the war? Օսմանական դիրաբերության տակ գտնված հողեր են, ուրեմն արդարությունը մեզի համար նախ ասելու համար առաջին հերթին, որ արդարություն չի գա, արդարությունը գուզի մեծ աշխատանք, որ մարդիկ պիտի աշխատանք թափեն, որ այդ արդարությունը բերեն, մեր ասենք թե ջենոսայդի ամբողջ հարցը այսօր ամեն երգիրները իրենք գոգտակործեն, ինչ որ իրենք իրենց հաշվին ուկա գոգտակործեն, ադա լսեմ, որ
մինչև հիմա դակավին հայու հանդեպ այդ քաղաքականությունը գա ոչնչացման մինչև հիմա Թուրքիայի ասենք թե մեր հողերեն ելանք ապրեցանք հիմա կա ավելի ադորքան ուժեղ վտանգ որ գործեն մեր դեսագը ոչնչացնել ադիգա շատ մեծ վտանգ է արդարություն չի գա չի գա արդարություն արդարությունը այն հասկացողությունն է որ ասի աշխատանք կուզե աշխատանք կուզե ամբողջ կսեն մարդկային իրավունքներ գազմագերմություններ բան ես չեմ ավատարանոց որտեղ անոնցքով արդարություն չի գա արդարությունը ամեն մեկ անց իր ըրած գործի մեջ պիտի դանի պիտի հարադևե որպեսի մարդկության քա արդարություն ատկե դուրս չի գա եւ պիտի սպասենք որ մեզի պիտի հողեր դան բան նախ ի՞նչն է մեր ունեցած երևակայը եթե կսպասենք որ մեզի պիտի դան ադիգա մերն է արդեն հիմա չէ վաղը վաղը չէ 100 տարի 500 տարի ադիգա մերն է փնության օրենքը ասել ամեն մեկուն գերտա իր բաժինը իր իրավունքը ապրելու Do you think in any way what's happening now in Syria is similar to what's happening now to the Armenians in Syria is similar to what happened in 1915? No. Այո, այդպես է։ Ասի խոսքիս մեջ որսի գա այդ ծրագիրը, որ հայու դեսագը ոչնչացնեն ասիկա անշուշտավոր շարնագությունն է որովհետև հալեբը սուրյո ամբողջ տարածքի մեջ որ արդեն սկսած էր խնդիրներ հալեբը ամենաապահով դեպքն էր որում ես այդ ժամանակ քացի եւ գզարմանայի որ ատքան ապահովություն բան ինչպես բայց վերջը ճիշտ հագարակ եղավ հալեբը ամբողջ տարածքով ամենաշատ քան թված քաղաք եղավ քարուքանդ ամենաշատ քան թված քաղաք անշուշտ հայկական շրջանը նորեն այսինքն սեն պարկը սուդագավին հայկական շրջանը ողջ շենքեր գա բաներ գա բայց եղավ հայկական շրջանի վրա զորավոր հարձակումներ որ հայ երդասարքները ադոնք ամբողջը գանխեցին գրցան բանակը մտավ բանակը անշուշտ իր բաժինը բերավ ադալ մեկ բաժինը որ հայերը նորեն դեղահանն են որոնը արդեն ես կսեմ այո ըստ դրված հարցումին այդպես է ադալ մեկ բաժինը նույն ջենոսայդի այդ ոչնչացնելու դեղահանելու հարցով And were you not for this war, but in the past, were you in the army? What I saw there is me at that point. Yeah, which I see in Panagiri, which is the. Ah, amen, man. At the war, unis yechper, bidizara es Panagiri. Adi warz. And was it safe? What was it like? Was it safe? What was it like? How many years was it? Ավելի ապահով էր, ինչպես էր, ավելի եւ այսինքն քանի տարի էր, քանի տարի կարող ենք ասել, ինձ ունեցա ձեի, սովորական, այդ երկիրը որ գալիս, պիտի այդ երկրին բարդեգամությունը զանանես. Դաս ադի հարց չէ հայ ես կամ իսլամ ես կամ ուրիշ ոյը մետ բանի բայց եվ որ ատեղացին ես պիտի ծարա ես And having grown up in Syria your whole life and having participated in Syrian activities,
But also Armenian ones. Do you feel more Syrian or Armenian or Syrian Armenian? Ես նախ ես ինձի հայգս կամ ամինը առաջ ես եկած եմ դեղմը որ մեծ հայրս եկավ մեր ուզելովը չեղանք մենք բարդաթրվեցավ մեզի հայ հարյուր ալ հարյուր իսկ եթե որսենք պիտի ես ծանոթացնեմ ես ինձի գսեմ ես հայ սուրյացի եմ Ուրեմն նախ հայը լալս ադով բարձանք կսկամ և ամենում գսեմ ինչ ալլա, որ իդև հայ կգան գիները, գենետիկը, սինքներս մենք պան չնենք, դարպեր է, որ իդև մենք ունինք ատասվածային ստեղծելու, ստեղծակորձելու կարողությունը, ամեն մեկ հայու գինը ադիգա ունի Սուրյացի լավ այդ երգրին հավադարիմ գլան որովհետև օրը ուկա ստիպված այսինքն այդ երգերը քեզի քաղաքացիություն տված է դու պարտավորություններ ունես օրը ուկա գսեմ մարդ հավանաբար մորնամ որ ի աննս բայց չեմ մորնար գսեմ որ մեկ հատ հայ մգար ասել ուրեմն առաջին բանը հայ լալս է երկրորդը սուրյացի եմ այո չեմ գնար ասի գա մանանել բայց գիտեմ որ ես որպես հայ իմ բարդականություններս փորձած եմ ընել հավադարիմ լալ երգրին օրենքին եւ ատքան բայց հայ լալս Adiga, Himnagande. And what does it mean to you to be Armenian? Why is it important? Ձնածենք ոչ մերուզելով. Մերուզելով չենք ձնած. Բայց ձնածենք հայ. Ինձ համար հայ լալը կարևոր է, որովհետև ես կգտեսնեմ մեր հայկական տեսակի մեջ ինչ որ մեզի գսորվեցնեն աստվածաշունչը, աստված, հրաշագործ եւ արդեն ինքը այդ պատկերը, որ գսի աստված մարդը ստեղծած է իր պատկերին նման, այդ պատկերը գա հայու դեսագին մեջը անոր համար ինձ համար մեծ նշանակություն ունի հայ լալը ուր որ ալլամ ախ կսեմ ես հայ եմ ադիգա ինձ մեծ նշանակություն ունի հայ լալ ինձ համար կնշանակե ունենալ ստեղծագործ միտք Եվ գհվարդանամ ես բարձան կսկամ բոլորը թայերը, որոնք Ամերիկա ապրած են, Եվրոպա ապրած են, եւ ասունք ամենը դված են աշխարի, աս վերջին 150 տարի ամենը արթիական գործիքները։ Անունները գրնալալ մենք չենք գիտեր օդար անունի բանդակներ, բայց ժամանակը ցույց կտա որ անունք հայեր էին ցակում։ Ասես էլ։ Thank you. Now I want to talk a little bit about the war. Were you in Syria when the war started? Kalov paderazm zhamanak duk Suryo mech eyk ev vor paderazm sksav ali. Che. Hon che yes. Yes hon che. Այսինքն այդ բաները վիճակները չավրեցա։
լիբանանի բայց ձնողքիս եղբայրս հայրս քույրս անունք Հալեբ էին Yeah. Did you or they see any clues that the war was going to come to Syria before it happened? Դուք գործել ալիքա այսինքն այդ նշաններ սկացիկ բալերազմ առաջ որ այսինքն մոտատեն են բալերազմ գրած սկսին Ne mega Suriye abroga adi çıskar. Burada vatkan abahu tüm panga. Բայց ինչ որ եթե որ կնալ շուրջի եղողը շատ ավելի գսկա այդ երևույթը որովհետև այդ ժամանակ միջին արևելք ամբողջ տակնու վրա էր եւ Սուրյան խաղ վիճակի մեջ էր Սուրյան աջում ուներ դեպի լավ է բարձ է որ այդ մեծ երգիրները պիտի չսկեն And how did you ever go to Syria during the war? Հետ Սուրիա այցելեցի կվադրած մի ժամանակ։ Քացի, այո։ Բայց ըստիպված էի, որտեւ մնելի գործեր ունեի, թուղթեր բաներ պետք է իշնեի անոնը մարբարդատրով, մարդատրված էր իջը։ Where were you traveling from? It was from Lebanon to Syria, right? Ուրկե այսքան Սուրիա կացել Լիբանը, Սուրիա կացել Planning. And what work were you doing? What work were you doing? Որը դե ունեի, այսինքն թուղթեր ունեի պետք է անեի, դուս թուղթեր գար, բաներ գար պետք է անեի. And was it safe to go back? Աբահով է այսինքն լի պանեն Սուրիա վերադարձ ժամանակ։ Աբահով բան չի գա, բայց այդ ժամանակները ուրիշ մա ուրիշներ ինքը աբահով է։ Բայց մեګه չի գիտեր հանգարց ինչ կրնար բադահել։ Սա ինչպես։ Take a bus or a car. Բասով գացի ժամը։ Չէ, օթոյով գացի։ And did anyone stop you along the road? Այո։ Մեګه ցեզի գեցուց ժամը մտածքին։ Գեցուց ադիգա բաներ գա, այդ բաներ գա, դեղը դեղ արդեն պիտի գնաս որոշ ժամանակներ ադի աբահովության քնության բանը։ Normal. And when you were in Syria, did you what year was the first time you went back after the war started and what was different to you? Ինքը գենալին վերջ ասես, ցին գենալ չունի։ Գենալ չի դա, ոչ է մադագավին բաներ գտա։ Այսինքն մադրազը սկսել են վերջ, երբ առաջին անգամ որ ես ու ես վերադարձանք դու մադրազը ժամանակ ասեմ։ Ուրեմն 7 տարի պես չէի կացած։ Ասկես ինչ որ սկսավ 7 տարի պես չի կացի։ Որովհետև դժվար էր չէին կարնար երթալ։ So that's the Oud was the first time that you went back? It was the Oud in առաջին անգամն էր որ ասեն վադերազը սկսել ու ես ու եկացի։ Չէ։ Ուրեմն 18-ին առաջ մեկ հատ 15-ին քացի, բայց ասենք թե որոշ ուրիշ քյուլմն էր, աբահով էր։ Քացի այդպես գոնե հայրս պետք է դեսնի դարիկով էր այդ պատճառով կացի յետքը ուրեմն կացի տասնի ութին էր 2017-ը And for you what changed about Halab like what was different about the Halab that you grew up in and now the war The war torn Halab. Ինչ տարբերեց ձեզ համար, այսինքն Հալեբի մեջ որ մեծած է գումն եւ հիդրոյետ կացի դեսին, բամուղա որ տարբերեց կացի Հալեբի մեջ։ Վերջացավ Հալեբա առաջվա աբահով քաղաքը չէ։ Ամեն ինչ քան թված է։
Ուրեմն քացի այդ գեղեցին որ այդ դպրոցը որ ես ավարտած եմ, որոն ավարտել ես հետ կը երկար դարիներով աշխատանք ունեցած եմ այդ դպրոցի մեջ, արդեն ամեն քարուքան տեղած էր եկեցին այրած էր, ոչ մի բան չէր մնացած, ադի ամենա ձանր զգացումն էր, որ ապրեցա ես, ադիկա շատ վատ էր. Which school was it? Ան շուտ Գևորգի Գեղեցին Արավել Մեսրոբյան դպրոցը. And that's the school that you went to also? Այս դպրոցը որ հաջողել էի։ What have your parents told you? Because your parents were living there during the war, right? So what have they told you about the war? And what have they seen? What was the worst thing that they told you? Այո, դեպքեր գա որ բադերազմը ասի։ Այսին չի գա որ գրագը գինե եւ մեկը այդ գրագեն չի վնասվի։ Մեկ խոսքով բադերազմը շատ քեշ բան է, միակ վնասվողները ժողովուրդն են, այդ անմեղ բզդիկներն են, իսկ այդ երկիրները, որոնք իրենք են պատճառը այդ բադերազմներուն, եթե պիտի խոսինք արդարության մասին, ով պիտի գանչի հաշվի այդ երկիրներուն, որոնք պատերազմները ստեղծեցին, արդարություն, մենք պիտի խոսինք արդարության մասին, չէ, որն է արդարությունը, ուրեմն ես արդյոք կռնամ ասել իմ ապրած երկրիս ղեկավարին, որ թուն անարդար ես, թուն ասանք ըրիր, ունի մատ բայքարը, ունի մատ ոգին, ունի մատ քաջությունը, շատ դժվար բան է, ենք հիմա ասի գխմենք կոր, բայց այսօր շատ երեխաներ գա արդու որ արդնան, գատը չունին խմելու, ուր է արդարությունը, ինչպես ես կրնում ասի գա խմել և ավելորդ թափել, և որ գա անոթի բզդիկ, ես ավզդիկ ունիմ, ես ավագ ունիմ, ես ակիր եմ ատիկա։ Անոր համար արդարելալ արդարությունը մել արդարության մասին խոսիլը չէ, արդարությունը գսեմ գյանքի կնով աշխատանք է, գրնալալ մեկ իր գյանքը տնե, բայց արդարության համար թրված գյանքը արյունը բարավի չեր տար, ուրիշ մգծնի։ Անոր համար ամեն մարդ իր գործին մեջ ինչ որ պիտի ինե, արդար լալու համար պիտի կինը վճարը։ So you don't think that some type of tribunal after the war would help there be justice in Syria? You think more it's about returning to normal life and giving people the basic necessities? I think check cards are over and what are still good. Maybe a hash fitter, we are spider as in the way, check in the world, they say. Like a Tazron is a tribunal, right? Like a court case. Court case. What's it for court? Like Tazron or something? Tribunal? Like what did you say? Like a court. Going to court. Like punishing people. Criminal cases. In jail. Court and lawyer. Court. With the judges and lawyers. Arabic, you know? Բան, արդարատադության բանը, գետրուն այս մեն, ուր որ բաներ գլա, թադերը, թադերը. So, այս բանը գարձեք որ, թադարանի հասցն էլ, այս մեն, It wouldn't be justice. More justice would be returning to normal life and giving people the basic necessities. Այս մեն, Sen artarucan hasleri adını garzek koyup etki ya sen aslında ucundan haş fitirin gam sizden var artarucan ne mesela ki sen şu ortin yet irans
հին առաջարկին ամենակարևոր այսինքն բետ քոչումները են տալ իրենց ծավալի արտարություն ասած դինա հիմա ժողովրդին դալով Adi artarucun çiçekler arnavazı çoğurtun. Payız amvor bacar yegav acı çoğurtu hun hasni. Adi gayvor bedke tad tad velugan çöre. Bacar yegav gadaroğan aveli metsteroni. Vurdev adi gat zrakrets. Adi gat sketsor acı çoğurtu at vicagi hasni. Արդարելու համար, արդարություն գործելու համար, այսօր ինչու համար չարը չարության մեջ կշարունակե, որովհետև գիտե որ հաշվի գանչող չի գա, ուրեմն պետք է որ հաշվի գանչողը ամենքնով ըլլա ուժեղ եւ ինչ որն է անիկա պատասխանատու է մարդոց եւ աստծո արչեր, որովհետև վերջի վերջով ոչ մեկը իր ցանածեն միջի գրնա դուրս գալ ինչ որ գնե դես հողի մեջ ադիգա բիդի ելլե բախուշ չի գա ասի յանքի բնության օրենքն է ասի չի փոխվի անոր համար այդպես ժողովրդին վերադարձվելով իր մե առնվածը ադի արդարություն չէ բայց ադկի առաջ ըլալի կգա որբեսի երբ ադ վերադարձնելու վիճակին հասնի Ad zrakrogu vor arav, norin hamar sagutyun chunena arnelu. Yet arnelu, yet iren dalu. Thank you. Aspes. Okay, I want to ask you now about Armenia, but is there anything that you didn't say about Syria or Lebanon that you want to add? No, we don't think. I think I'm highest on each. Gapamo vor, I think I'm sure Okay. So then life in Armenia, what made you decide to move to Armenia and when did you move here? Միշտ երազանք ունեի որ օրը մի դիքամ Հայաստան մի դիքամ անոր համար առաջ որ ամուսնանամ քսեի ասված որ զավակտա պիտի Հայաստանի մեջ գնքեմ եւ փախտ ունեցա դղաս Հակոբը որ սակոյին մոդի գնգերն է նույն համարսարանը գերտան որ ես ուրախ եմ որ դղաս ունի սակոյին բես ընկեր անշուշտ մամային բաբային ազանուտացը առաջին գարկին ադե աղջիկսա որ ունեցա նորին ոսկնքեցի ադի իմ երազամ կսեր վերջը որ արդեն հիմա հոսեմ որոշած է ես որ պիտի կամ բայ չէի կիդեր ժամանակը երբ կհարմարեր անոր համար կհավադամ որպես հայ եթե բիտկոյա դևեմ քալի քաչորդ Սերուն երուն համար, պետք է որ ետ մեր հողին վրա ալնանք։ Չեմ գրնարսել, դուրս կաբրիմ գմնամ հայ, ասի նման է զեյթունի ծարը, որ զեյթունի ծարը ամենահրաշալի ծարն է բժշկական առումով, զեյթունը, ադոր զեյթը, որ գել է, ճակ ուժեղ բժշկելու բան ունի։ Անոր համար գսե Հիսուսը թիմավորեցին ցիտենի ձարերով, ջուղերով ներոճում։ Ինչու համար գսե մասի զեյթունի ձարը, որ իր բնական հողեն հանես ուրիշ տեղ մտնես, անի չի մեռնիր, ձարը գմնա բդուղի ժամանակ, գուդա մի քանի հատ զեյթուն, չի մեռնիր, բայց մի քանի հատ գուդա, մենք հայերս ասպես ենք։ Եթե որ մեր հողին վրա չլնանք, մենք աթրաշալի բանը չենք տար։ Պետք է մեր հողին վրա լնանք, որ ոստեղեն սնունդ առնենք մենք։
ասի փնության օրենքն է, ասի գա ոչ թե իմ փիլիսոփայությունս է կամ իմ պատկերացումս է, ասի փնության օրենքն է։ Մի ամեն մեկ տեսակ իր հողին մեջ պիտի լա։ Այսօր հավատալով որոշել էի, որ պիտի գամ, եւ արդեն 4 ամիս առաջ էր անշուշտ իմ դրաս դինես աղջիկս տակավին Լիբանանին, անոնք կգամած կմած գուկան որոշած եմ հոս հոս ապրիլ չեմ մտածեր ինձիքսեն եգուր ամերիկա, որտեղ մայրս ամերիկյան հպատակություն ուներ, բայց չիկացինք, մենք մահացավ ինքը։ Հոս ապրիլը այդ երազանքն էր, որ ունեի, եւ արդեն հիմա 4 ամիս է հոսեմ եւ հոս ապրիլի մնամ։ Շատ դժվարություն կա, շատ, որովհետև քոյադեվ, աստեղը քոյադևելու խնդիր չի կա, այսինքն ես պետք է Բայկան դանդան իմ քոյադևեմ, ոչ, դժվարություն կա, այո, գործի արումով ասյան են մարդ գիտե, բայց աշխատողնա կա, այսինքն ոստեղը, եթե գրնամ ես ստեղ ձել պամը, այո, գրնամ պարի գեցիկյան ապրիլ, պեչուն իմ այդ հսկայական գումարները շահելու և վերջնալ երթալ ընկերություններուն աղբերը, ուտելիքները կնելու ուտելու վերջնալ հիվանդությունն է, չեմ գիտեր ինչն է, առողջության խնդիրներ ունենալու։ Կարծեմ երազանքս ինչքան որ կյանք ունիմ, հոս կշարունակեմ, եւ ուրիշ տեղ չեմ մտածեր, եւ որ որոշեցի, որ պիտի գամ, նույնիսկ մտկես հանած էի, որ երթան փորձեմը, չի գա ադամ պան, եւ վերջ առած իմ որոշում, պիտի գամ։ Are you sad at all that your kids won't be able to grow up in Syria the way that you did? Չեմ անմտածած, վերջացավ, ադիգա համքրվան մներ, որ անցավ, եթե սպիրտ բահելու հասկացողության պիտի էլա, շատ խնդիրներ կան, չի պավերքու գամեցողություն, որդուն ուզես պամը բահել, բայց կա հսկայական աշխանանք, ամեն ինչ իրար մեջ անցած է, խանքարված է, սպիրկը գրնա ալլալ ժամանակ կուկա, որ սպիրկը հայության համար, Հայաստանի համար ավելի ձանր պերգլա, կան թե ուժ, գարձեմ ատպես, որդև ատ ուղությամբ կերթագոր։ And what differences did you see in the Syrian Armenian community, Lebanese Armenian community and Hayastan Armenian community? Ինչ դարբերություններ եկացիք, այսինքն Սուրիայի դեմ Լիբանան հայ դեմ Հայաստանցիներում միջև, այսինքն Դավոտի միջև։ Ամեն մեկ երգիր իր եղած ժողովրդին, մշակույթին, ապրելակերպին հետ ուղղվածություն ունենա ամեն մի ժողովուրդ։ Մենք հայերս այդպես եղած ենք, կխոսինք Սուրիահայի մասին, կխոսինք Լիբանանահայի մասին, կխոսինք Հայաստանցի հայի մասին, կխոսինք Ամերիկահայի մասին, որովհետև Ամերիկա ապրողը ամերիկյան մենթալիտեի մտնոլորտի մտածելակերպ պիտի ունենա, Սուրիա ապրողը սուրիական, Սուրիո երկրին, ամեն մեկ երկրին մեջ ապրողը այդ երկրին բանը ունենա։ Ես, այսինքն, դարբերություն սելով գործեմ դեսնել ամեն մեկը իր դեսագին մեջը, եւ չմոռնալ, որ լավ, կսեմ, ես պիտի ընդունիմ
Լիբանանը հայը, ինչպես որ է, պիտի ընդունիմ Հայաստանի մեջ ապրող հայը, անշուշտ ոստեղը լրիվ դարբեր է, սպիրկ հայեն դարբեր մտածողություն ունեցող ժողովուրդ է ոստեղը, բայց նորեն ամեն դեպքում հրաշալի ժողովուրդ է մեր Հայաստանի մեջ ապրող ժողովուրդը, որտեղ անոնք բահեցին հողը, բոլոր եղած, ասենք թե դկերի երևույթներու բանով, կպորձեմ լավադես լավ ամեն միջանի մեջ. And we spoke about like justice for Syria and our Syrian Armenians, but do you think it's still important to have some type of justice for the Armenian genocide? Just so for example, after Jamas in Syria, I don't know how much. Եթե որ հայերու հանդեպ եղած այդ մեծ բադահարը աշխարը, որ հիմա ասենք թե մեծ պետությունները, որ անունները պիտի չհիշեմ, անոնք որ հիմա գխոսին գսեն, այո, հայերը իրավունք ունին ապրելու իրենց հողի մեջ, աս երկիրը, աս հողը, աս ինչ ժողովրդի կպատկանի լավ, անոնք չէին կիրերգոր, որ աս ժողովրդը այդ դեղի ժողովրդն էին, անոնք ցերք չունեին այդ ժողովրդը այդ տեղեն հանելու, ունեին, ուրեմն արդարությունը ուրիշ բան է խոսիլը, ընելը ուրիշ բան է։ Ժողովրդին բադահածը պետք է անցյալիները, այո, թատվին, որպեսի նույնիսկ ներկայինները, եթե անցյալիները թատվեին, ներկայինները չէին համարձակեր ընելու այն ինչ որ հիմա գնեն գոր, որովհետև այդ թատավարդվելու բանը իրենց օրինակ կլար, բայց որովհետև դեսան մեկը ցայն չհանեց, իրենք շարունակեցին ուրիշ ժողովուրդներու նկատմամբ։ Լիբանան ես դեղացի արաբներուն գսեմ հետևյալը, գսեմ մենք ուն ապրիլ 24-ը մեզ համար հիշատակելի նոն է, գսեմ թուգալ պետք է մասնակիցը լակ, ինչու պետք է լակ, որովհետև ետ այդ բադահածը դեսագի ոչնչացման հարց է, թուգալ պետք է լակ մեր գողքին սիրո համար ոչ, որպեսի հաջորդ սերունդներուն ուրիշ ժողովուրդներու նույն բաները չի բադայի, ադոր համար է որ պետք է լակ, գսիրես հայը, չես սիրել, այլ ուրիշ խնդիր, բայց ամեն մարդ ունի մեջ արդարություն խոսելու բանը, երևույթը, բայց ադիկա կորձելը ուրիշ բան է, պաստապաններն ալ մեզ ձեր ունին։ Okay, like last two questions, right, Jean, had it once, so no, no, it's what do you hope for Syria in the next 5, 10, 20 years, and what do you hope for Armenia in the next 5, 10, 20 years? Ինչ կծանում ես Սուրյո համար այս պատրիգող իմ կամ դասնդարներում և մի մեզ Հայաստանի համար։ Սուրյան հրաշալի երգիր է, նորեն գսեմ, եթե մեկը չաբրի հոն, չի գրնար գիտնալ այդ պարիկները, որ ինչպես հրաշալի երգիր է։ Հայերը շատ պանդվին Սուրյո համար, Հայաստանը, ներոչում, մի կատ եվս պանգանիս հարցում ընձի։ Ինչ կծանգան աս Սուրյո համար, հաճան լիգող դասը սանդարին էրի ես Հայաստանում։ Ասինցանգությունը ադե, որ Սուրյան տեպի ավի կտնե իր իրական թիմակիցը, որդև
պատմություն ունեցող երկիր է Դամասկոսը ըլլա Հալեբնալ եղած է այդպես ցանկությունը լավ բան է բայց այդ ցանկության մեջ աշխատանք պետք է միան ցանկանալով մաղթելով չի լրանար ոչ մեկ բան գա հսկայական աշխատանք իսկ կարող Հայաստանի համար անշուշտ գա շատ հերանգար ցանկությունը չեմ գնար ես սահմանել մաղթել որ ասպես ըլլա ասպես ըլլա գործեմ աշխատիլ գործեմ Հայաստանի մեջ հաջորդ սերունդներուն նկատմամբ մտածելով բամանել ոչ թե անել որ ես պետք է բիզնեսս ունենամ եւ միան բիզնեսի մարդ պետք է լամ տրամշահի մասին իմ ադունեմ աս շինեմ ապքերեցիկ դունանեմ ադիգա չէ կա աշխատանք որ արդեն այդ աշխատանքին մեկ ասպես առաջին գայծը սկսած եմ որում մեջ կա հերանգար եւ մախտանքս ուզեմ որ գործնական օրեն իրականացնի Հայաստանի իսկ Սուրիայինն ալ ես ինչ ասեմ ելա դերեմ ինչալ մախտեմ իմ մախտանքովս չեմ գարձե որ պիտի բանալա բայց ինչ որ գրնամ անել Սուրիո համարալ պիտի ունեմ որ այդ վերջ-վերջո հոնա բրածեմ Հայա բերախջի ողորդ չէ։ Thank you. Paola, is there anything that I didn't ask you that you want to say? Գապան որ չարցուցինք եւ ուզեք դուք այսինքն նշել ասել։ Չէ։ Չեմ դերի եթե գրծա ծեր արցելուն։ Ճիշտ պատասխան։ Beautiful, like shot, այնակ եկիր եւ խելացի, եւ գալավոր բալասխանները էսի փորձեցի կարեցի ենք շատ բաներ որ էսի like you spoke in metaphors it was beautiful